արդեն 10 տարի, 110 տարի, 1010 տարի ես վախենում եմ, շատ եմ վախենում, բյուրավոր ու բութ հավատացյալից, բյուրատեսք ու սուտ հավատացյալից։ Եթե Աստված եք, փչեցեք նրանց բոլոր մոմերը, մարեցեք նրանց ջահերն այլազան, որ եղիցե լույս։ Եվ ոչ մի գավթում մի ընդունեցեք նրանց մատաղը, որ իրենցը չէ, այլ գողացված է։ Մերժեցեք նրանց զոհն էլ խոստացյալ, որ զոհ չգնա ինքը՝ հավատը, մաքուր վսեմը, անկեղծ անսուտը։ Ու թե Աստված եք, ամուր փակեցեք ձեր ականջներն էլ նրանց սողոսկուն աղոթքի դիմաց, անգիր ինքնահոս հաշվեկշռված աղոթքների, որով խաբում են ոչ իրենց, այլ ձեզ։ Եվ բավական է, հասկացեք ընդմիշտ, որ Աստծուն նույնիսկ հայհոյողները շատ ավելի են գերադասելի, վասնզի նրանց բարկացրել է ինքը հավատը, խոցված, արյունոտ, այրվող, ապտակված, ցաված, ճչացող, մանուկ հավատը, որ հայր դառնալու համար է ծնվել։ Ու եթե հայր եք, մի թողեք, որ սուտ հավատացյալներն սպանեն նրան, ինչքան էլ ծանր է մանուկ թաղելը, մանուկ պահելը ծանր է ավելի։